Մի քիչ հետ կանգնի, որ լավ կարողանաս բխես եւ հետ։ Չէ, էս կոմ։ Այդպես որ կարողանաս լավ բխես։ Էս ժեստերը։ Դավայ։ Ես ինձ ծայր, ես մի քիչ ծրում եմ։ Դուր տանա ոնց է։ Ահա։ Ու պապան նայ մատերը։ Լավ է, շատ լավ է։ Մյուսը։ Լավ է։ Ինձ ատալ։ Ես երկուսում եմ ստեղ կամ ինքնակցում ստեղ։ Ըստերին է ծրելուններն են։ Դե դավայ, դու տեսնի։ Այս ծակը։ Այ ըստեղ են ծրում է ծրուբան։ Մի քիչ սկան վոլյումը այս Ժեշտի հացությունն էլ 2 մմ է ես։ Մի քիչ խաղացում ենք, ուտեն մատով բնում եմ ես, ու ստեն չեմ, ու ասել, բրդում եմ, ստեն վերջանմա, պապային եմ տալիս։ Շատ լավ է։ Կցում արդը։ Դավ է, դե ծրի։ Ծրի, վաղը դու բերեմ քեզի սրանցից, լի իկը կծրիս։ Դե արա, ժեշտը վերցրու արա ես։ Հա։ Հիմա ցած մա։ Դեռ նկարում եմ, դու նորից ցույց տուր։ Էստա։ Դրեցի ստա, լաչու մտա սենց խաղացնում եմ։ Այսենց ծրում եմ, հիմա դու ես։ Ցածա այ սենց լավ ծրվում է, սենց կցնում եմ ստա։ Հաջորդը, դե արա, հաջորդը։ Այս ծակից մտցնում ենք։ Լավ խորմը տավ, ահա, մատո բռնում ենք։ Այս ենց եմ կպնում մատո ռուբայն, այս ենց, ռում եմ։ Մի քիչ հետ կանգնի և ուշ կարնաս տաս, այդ ենց, որ կարնաս բրդես, դավայ։ Եվ բադա ինչի համարը։ Մի քիչ է ներկած բաների համար։ Հա, всё։ Դու քանի տարեկան ես եւ 4 Բա քո կարծիքով 4 տարեկան բալիկները պիտի աշխատեն։ Հա։ Հա։ Ինչ պիտի անեն 4 տարեկան բալիկները, ինչ պիտի աշխատեն։ Ուրիշները։ Դու ուրիշները։ Դա ծառի է։ Տարբեր բաներ։ Տարբեր բաներ պետք է աշխատեն։ Շատ լավ է ծառում։ Այդպես էս եմ աշխատում։ Դու սիրում ես աշխատել։ Հա։ Իսկ որ պարապ նստում ես, ի՞նչ ա լինում։ Պարապում նստում։ Պարապ, սարապ, որ նստում ես, ի՞նչ ա լինում։ Չգիտեմ, երտացույց եմ նայում։ Թեքեմ։ Թեքի։ Իսկ հեռուստացույց նայող բալիկն է ավելի խելացին, թե աշխատող բալիկը։ Աշխատում։ Բայց ես համ աշխատում եմ, համ հեռուստացույց նայում։ Այսենցա։ Ես որ այսենցա լինում։ Այսենցա։ Այսենցա լինում, չի ընկնում։ Ոնց հազիվ մտավ պապա։ Կամ առանդ մատիլ ես տարը։ Հետ կանգնի, որ կարնած բրդես եվ չան, այդ։ Հոգնեցիր եվ։ Չէ։ Էլ ես ուզում անես։ Ես ամբողջ տրուբա ես եմ անում։ Եվա։ Դե ես հոգնեցինը կարիմ, հաջող։